Քանի միավոր մասնակցել ասնություն։ Քանի քաղաքական ուժ 10 եւ ավել մասնակցել այս ընդհանրությունների քաղաքական ուժը 10-ից ավել 20 25 չէ՞ 25 եթե մասնակցեին 24 այս ընդհանրությունները մինուս օրինակ Հայաստան դաշի այս ընդհանրությունները ոչ լեգիտիմ չէ ճանաչում եք 25-ը չի մասնակցել, 24-ը չի մասնակցել։ Եվ խորհրդարանում շատ մեծ ավանդականությամբ կայացնային ուժերը, որոնք ոչ թե կունեն դիմադիր այս իշխանության, այլ կունենային այս իշխանության սատելիտներ։ Այս մեղադրանք ուղղակի ողջամիտ նաև ինքը չունի։ Ուստի այս մեղադրանք չի մանրում, սա ուղղակի համարում է փորձ, այսպես ասենք, Հայաստան դաշինքի միջոցով բայց գիտակցում եմ, որ դիմադիրանց մեծ ուժներից, դու կերախավորում ես երիշխանության կողմից և ընդգնության մի մասի կողմից, ես ինպետ է դան հանգիստը, ես հանգիստը տարվում, անխուսատիվ է պայում մանդատի մեղադրանքում։ Հիմա ինչ վերաբերում է մանդատներ, մանդատներից հրաժարվելու է մեր այս օրենսդրությամբ չի բերում չպտաժանի, որը անպայման կվերդում է օրենսդրությունը։ Չի գստեղ։ Խորհրդարանը շարունակելու է աշխատել, ուղի է այդ փոքր պասկանը։ Չի բերում, ես քննարկել եմ այդ երկրորդը, և այստեղ կարասնացնեմ երկու տարբերակ։ Մեկ, օրինակ մենք մանդատները չենք վերցնում, չքնաժամ է ձևավորվում, այդ տեսությամբ այդ մոտեցումով և ունենք ենք նոր ընտրությունը։ Եվ նոր ընտրությունները այս իշխանությունը նույն ձեռներն է առաջ, ոտրում չի փոխվեց, բան է փոխվում, բան չի փոխվում։ Ուրեմն պետք է այդպիսի չքնաժամ, եթե հնարավոր է, պետք է ստեղծել այն ժամանակ, երբ մենք վստահ կլինենք, որ ընտրությունների արդյունքները կլինեն այդ։ Համբանակ ես, ենթադրել եմ սեպտեմբերին հանձնեցին մանդատները, բոլորը ազդեցին, չքնաժամ եղան նոր ընտրություններ և սեպտեմբերի վերջին ամօթտեղերը, մոտ առավելս նույն տոկոսային հարաբերակցությամբ ձևավորվում է նախորդական ընտրությունը։ Այդ գործիքակազմը եթե աշխատվել է, եթե աշխատացնենք այն պահին, այն ժամանակ, երբ ինքն նաև արդյունավետության տեսանկյունից ինչ-որ բանի փոխում ես ասել։ Ես չեմ բացառում, որ օրինակ ակտիվ զանգվածային բողոքների ժամանակ այդպիսի հարց առաջանում։ Չեմ բացառում։ Չեմ բացառում, որ մենք նաև այդպիսի քանի գնանք։ Բայց կարպանությա սա չի բերելու ավտոմատ ընտրությունները։ Ըստ էության սա կարող է ընդհանուր այն պրոցեսին ինչ-որ բան ապրել, նորը մեր գեծ կարողոտի, որ ինչ-որ գեծ կարողոտի, բայց ինք ավտոմատ չի բերելու։ Ինչ կարող է լացնել, ինչ կարող է խթանել, և մեր այսպես մտադրություններից դա համար չէ։ Վերջին բոլորը կդնեն թե ոչ, պատկերացնում է այո։ Եվ հարցը դա չի, որ այս թիմը, հարցը նաև, որ ամբողջությունը պետք է։ Հարցը այլ բան ու ես կարծում եմ, դա կախված է իմ տպավորությամբ, որ այո, բոլորը այդ կարի դեր։ Հատկապես եթե իրավիճակը այնպեսին է, որ այսպես վրանից հետո նաև հավանաբար մեծնել։